26 ավելի լինելով ոլորտի առաջատարը, իդեալ համակարգը չի դադարում հանդես գալ նոր խանութ սրահներով, մշտապես թարմացվող տեսականիով և շահավետ առաջարկներով։ Լինելով շինանյութի խանութ սրահների ամենամեծ ցանցը, իդեալ համակարգը շարունակում է ընդլայնվել։ Մալաթիա Սեբաստիա համայնքի զորավար Անդրանիկի 108/14 հասցեում բացվեց հերթական խանութ սրահը։ Հավատայի մնալով մեր ընկերության առաքելությանը, մշտապես առաջարկում ենք բարձրակարգ ապրանքներ և ծառայություններ։ Այս լուսավոր սրահում մեր հաճախորդները մշտապես կգտնեն իրենց անհրաժեշտ նոր տեսականին և մշտապես թարմացող տեսականին, ինչպես նաև մեր հմուտ մասնակիցների թիմը կօգնեն մեր հաճախորդներին կատարել իրենց երազանքների ընտրությունը։ Նշեմ նաև, որ խանութ սրահի բացման կապակցությամբ Մալաթիա Սեբաստիա համայնքի բնակության համար ստեղծվել է հատուկ ակցիա, բաժանվել են 50,000 դրամի սերտիֆիկատներ, որոնք մեր հաճախորդները կարող են օգտագործել մարտի 14-16 ընկած ժամանակահատվածում, ստանալով լրացուցիչ պայմաններ և շահավետ առաջարկներ։ Եվրոպական առաջատար արտադրողների աշխարհահռչակ ապրանքանիշերի վերջին հավաքածուներն ու նորությունները ցուցադրված են իդեալ համակարգի նորաբաց խանութ սրահում։ Գնումներն էլ ավելի շահավետ են դարձնում պարբերաբար առաջարկվող ակցիաներն ու հատուկ պայմանները։ Խանութ սրահում վստահեցնում են, որ իդեալ համակարգում շինարարության համար նախատեսված ապրանքների և ծառայությունների ընտրության մշակույթը անընդհատ զարգանում և կատարելագործվում է։ Մեր գլխավոր նպատակներից մեկը այն է, որպեսզի մեր բնակչությանը մշտապես ներկայացնենք ամենաթարմ և ամենանոր տեսականին, որոնք որ հասանելի են նաև եվրոպական շուկաներում։ Իդեալ համակարգում հաճախորդները մշտապես կարող են գտնել իրենց հարմար, ինչպես նաև իրենց բյուջեին հարմար ցանկացած ապրանք։ Վերանորոգումը ամբողջությամբ կատարելու համար իդեալ համակարգում ներկայացված են բոլոր անհրաժեշտ ապրանքները և բոլոր գնային սեգմենտները։ Իդեալ համակարգում առաջնային է նաև կորպորատիվ սոցիալական պատասխանատվությունը սեփական երկրի նկատմամբ, որն իրականացվում է տարբեր միջոցառումների շրջանակներում։ 2024 թվականին իդեալ համակարգում նորություններն ու անակնկալները լինելու են շարունակական։